Նախ թատերական հրապարակում տեղի ունեցավ փոքրիկ հավաք նվիրված միջազգային կարգի սպորտի վարպետ աշխարհի ու Եվրոպայի տարբեր տարիքային առաջնություններում 12 մեդալ նվաճած աշխարհի չեմպիոն ու ռեկորդակիր Խաչատուրք Հեփանակյանի հիշատակին։ Նշվեց այն փաստը, որ Խաչատուրը բոլոր տվյալներն ուներ լավ մարզիչ դառնալու ու Գյումրվա ծանրամարտի բարի ավանդույթները շարունակելու համար։ Առաջարկում եք հասկանում Յուրի Վարդանյանի ծանրամարտը, որտեղ մեծացել է Խաչիկի Հեփանակյանը եւ բոլոր արժանագրությունները սպորտի մեջ իր տարեգրությունը յուրով ունեցել է քաղաքի և Հայաստանի Հանրապետության սպորտի տարեգրության մեջ։ Առաջ անգամ հասկացնում ենք հուշագավաթը, շատ ցավալի է, բայց պետք է նշենք, որ Խաչիկը որպես մարզիչ, թե որպես մարզիկ կարողացավ կայանալ սպորտի մեջ, ուստի կուզենայի բարի երկամենալ բոլոր մարզիկներին և օրինագելի վարքով, նրա օրինագելի արդյունքներով նույնպես շարունակեն այս մրցաշարից ստարտը վերցնելով, շարունակեն կարավելով օլիմպիական և աշխարհի բարձունքները։ Ապա մրցումների կազմ կոմիտեն ուղևորվեց օլիմպիական հերթապոխի պետական մարզական քոլեջ, որտեղ էլ անցկացվեցին մրցումները։ Իր բացման խոսքում քոլեջի փոխտնօրեն Արտաշես Ջերանյանը նշեց, որ Խաչատուրը Գյումրու բոլոր ժամանակների լավագույն ծանրորդներից մեկը լինելով, հետագայում նաև Հայաստանի ազգային հավաքականի մարզչի պաշտոնում իրեն դրսևորեց լավագույն կողմերով։ Մրցումները սկսվեցին, իսկ արտահայտողները շատ էին։ Կարմիր թելի նման նշվեց այն գաղափարը, որ Հեփանակյան մարզիչն ուներ բոլոր հնարավորություններն անգամ օլիմպիական չեմպիոն պատրաստելու համար։ Իրեն սրտի խոսքը հղեցին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզի ներկայացուցչության տնօրեն Արմեն Բադեյանը, ով հատուկ գավաթ էր սահմանել հաղթողի համար, ինչպես նաև միջազգային կարգի սպորտի վարպետ Ալեքսանդր Կարապետյանն ու օլիմպիական չեմպիոն Իսրայել Միլիտոսյանը։ Խաչատուրք Հեփանակյանը մեր Շիրակի հանրապետության լավագույն ծանրորդներից, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի կրկնակի ռեկորդտագիր, ասեմ, որ նաև շատ լավ մարդ, լավ սպորտսմեն լինելու է մեկտեղ և շատ լավ մարզիչ, և հույսով էի, որ եթե այդ դժվարությունը չլիներ Խաչատուրք Հեփանակյանի հետ, նա անպայման կունենար մեծ հաջողություններ նաև մարզչական գործընթացում։ Իմ հուշերի մեջ միայն լավն է մնացել Խաչիկ Հեփանակյանի համար։ Ես շատ դժվար եմ հարցը, եթե ինքը մնար մեր հավաքականի համար, ինքը մեծ իմունիտետ կլիներ և վիճակը շատ լավ կլիներ։ Չեմ կարող ասել,
Kaçı kapanaksani Badi ve mişt barsar bayan Vorbes marzi gizki orga masan vor Mek sselen ki yaret tutun tvagan inen kse parabili Vink met marzi gir Dasar Marsikir Mu Marsikir Patsinke Karo Katsa Vir İrentar Savurur Vurbes Marsik Bu İnke Karo Gerdiner Lav Marsik Vore Karo Gerd Padrastel Aşkari Evropayir Olimpiyagan Çempiyonlar Nu Tavuf Tavuğun Bore İnke Açtır Mesetçe İnke Meset Fizika Ganç Çe Meset Bac İnke Hokkapes Mesede Մրցումներն անցան հետաքրքիր պայքարում, սակայն արդյունքները մղվեցին հետին պլան։ Կարևորը մարդն էր, նրա անցած ճանապարհը և հիշատակվեց, գնահատվեց, արժևորվեց մեծագույն մարզիկն ու մարզիչը, ինչը ուշամրցաշարի ամենակարևոր պահն էր։ Սամվել Աղանյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։